Որպես բարձրաբանում նշենք կանոնավոր մկամ գտնվելու վայրի հասցեն, նախատեսվող գործունեության անվանումը, նպատակը, համառոտ նկարագիրը և նախատեսվող գործունեության իրականացման վայրը։ Որևէ պայման ծրագիր հրապարակելու առաջին լսման ժամանակ չկա, քանի որ համայնքը պետք է նախնական համաձայնություն տա, որպեսզի բացելու դեպքում ինչ ենք անելու, ես ենք անելու, ես ենք անելու, մի խոսքով XXX։ Գալիս է ժամանակը հաջողությունը, եթե իհարկե որոշվի որտեղ կա բացվի, հանքը բացվում է։ Ձեր նշած պայմանները այսօրվա չանելու դեպքում հետաքրքիր չէր իմ տված հարցը։ Հարցի կից եմ ասում, տնտեսությունը զարգացնելու ժողովուրդ, համայնք ներկայացնելու, ես վարչական ղեկավարը։ Սերբակ ջան, քո ասածին իմ ասածը չի խանգարում, կից հարց է։ Ես որպես տնտեսագետ ասեմ, որպես տնտեսագետ ձեր կարծիքը դրսի պարտահայտեք։ Ես ձեզ հարց չեմ տվել։ Ես տնտեսագետ եմ։ Ես ձեզ հարց չեմ տվել։ Կուլտուրա ունեցեք, թողեք, թող մարդու հարցը Միրոպես դու հարց ա տվել մարդուն պատասխան։ Խնդրում եմ, ովքեր են զբաղվում այս մարդկանց, ովքեր որպես խանգարում են, ազատեք տալ։ Դու ով մասնակետ ես, դե անգստին դե։ Ես ստացա կարող Ու հակառակ հրամայում Խնդրում եմ իմ հարցի պատասխանեցեք։ մասնակետի կարծիք շատ լավ։ Ես համայնքի անունից ես պատասխանեմ։ Այո, համայնքի Ես հետաքրքրող հարց եմ շեշտեցի, ես ստեղ Ձեզ մասնակետի կարծիք պետք չի։ Ձեզ պետք չի տնտեսությունը ոնց է։ Մենք ունենք տնտեսական Էկոնոմիկան զարգանա, Ես պատասխանում եմ Սևակի հարցին։ Եթե չէ դուրս են գալի բոլորս։ Համայնքի անունից ասում եմ, մենք ընկերության հետ ունենք հուշագիր։ Ցանկացած բայի, ոնց որ եղավ Գյորեման գյուղը, հակառակ գնաց նստում եք, որ խանգարում եք մեզ արդեն։ Ժողովուրդ թող լսեմ իմ հարցի պատասխանը, եթե չէ ես ոստիկանություն խնդրում եմ զբաղվեք ասածներից համար պատասխանատու չեմ լինի։ Всё, ես ճիշտ հարց եմ տվել, որը ես կներես։ Ես ներկայացնում եմ գյուղ։ Այս հարցը մեր գյուղում քննարկվել է։ Հանքը ճիշտ է մեր վարչական հողի մեջ չի, ժողովուրդ ջան, նորությունը չի, բայց այդ հարցը իմ գյուղում քննարկվում է։ Ես իմ գյուղի համար պատրաստ եմ իմ գլուխը դնել։ Դու պատրաստ ես, բայց ես պատրաստ եմ։ Դուք չգիտեք։ Ես էլ կողքով կայլած եմ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն այդ հարցը մեզ հուզում է, հարազատ մենք այդ փոշի շնչելու ենք, դե չենք շնչելու, որովհետև նախկին լսումների արդյունքում մենք ունեինք հասկացան դու ունեինք լսումների պատասխանում եք իսկ արդյունքում բական կներեք հազարակ որ դու ունենալու եք 0.8 արտանետումներ SSS Արգելիները չապահովելու դեպքում մենք ինչ ունենք ձեզ Արգելի լսման մասնակիցը համայնքապետարանը ունի այդ մեխանիզմը մի քանի օր առաջ թող լինի մեկ ամիս առաջ հենց գնացեք տեսեք ընկերության անունը չէ Տրավսիֆոնի ընկերությունը ոնց է երկեր ման գալիս որ նորից շահագործի իր հանքը եւ իր արտադրամասը դրանք գնացեք տեսեք մենք հուշագիր ունենք իր անմիջապես դատարաններ տվեցին անմիջապես համայնքապետարանը հուշագիր ունի այս հուշագիր ուրա էս հուշագիրը բանի հետ էս հուշագիր որ այդ հայլերը բոլորը նախատեսված է եթե լինի բետոնատ աշխատող չհետևի և ուշագույն, թող չհետևի, ուրեմն ուշագործեն, բայց համայնքապետարանը այդ մեխանիզմը ունի, իսկ ընկերությունը հաջորդող կոմչի դասի ինձ հակեք։ Իմ հացիք չպատասխանեցեք, բացու փախ հանգի վերաբերալ չասեցեք ինչի փախ չեք անում, բաց եք անում, որ ես կամ ես հարցը տվել եմ Կոնկրետ գործով հաստատանա, վճարված գործով հաստատանա Մոգերացուցը բարձրացավ 400 աշխատատեղի մասին խոսքը, ինչ ներդրում եք անելու ես երկրի համար, ես պետության համար,
Ընդհանուր մոտավոր ծավալները պլյուս մինուսով բոլորս են հասկանում եք, մեկ էլ, բա ես ասում եմ մի գյուղի անունից եմ եկել, դու ասում ես որևէ Դե լավ հարց է տալի, բայց ճիշտ հարց է տալիս։ Ես եթ հարց ծրագիրը ներկայացեք, հասկանաք, այդ արդյոք մեզ պետք է, թե չէ օրինակ քանի միլիոն դոլարի մասին է խոսքը։ Եվ աշխատավարձների մոտավոր միջինացված չափ, եթե ունեք նախատեսած ծրագիր, եթե ունեք։ Ներդրման ամբողջ չափը 25 միլիոն դոլարի չափն է ներդրումը իրանից իրականացրելու այս փուլում, ինչը որ հայցել ենք, դա վերաբերում է փակ ցիկլով ցեմենտի գործարանին եւ այս հանքավայրին 25 միլիոն դոլարի մոտավորապես ներդրում է լինելու։ Ես ձեր նախորդ հարցից մի հատված մնաց, որտեղ պարոն Վարդանը հուշագրից հղում արեց, որպեսզի տնտեսվարողը եթե իր աշխատանքը չանի, այդ մասով դադարեցվի։ Նաև դա իրականացվում է ընդերքի մասին օրենսգրքով է, քանի որ երբ թե հանքավայր է արդեն եւ հայցվել է իրավունք ունի, այդ հիմքով անցնում է շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննություն, ընդերքաբանական փորձաքննություն եւ տեխնիկական անվտանգության փորձաքննություն։ Երեք փորձաքննությունների արդյունքում տրամադրվում է լեռնահատկացման նախ ընդերքօգտագործման պայմանագիր։ Ընդերքօգտագործման պայմանագրի անբաժանելի մաս են ծրագրերը, ոնց պետք է իրականացվի, եւ նաեւ հավելված երեք ունենք սոցիալական զարգացման ծրագրերի առանձին բաժին, որը եթե խախտվի, դա եւս հիմք է ընդերքօգտագործման պայմանագիրը բաղաժամ լուծելու հարցը։ Այս մասով ասեմ, որ ձեզ համար իրավական տեսնողացնի։ Ես մի քանի տեղերով աշխատած եկած մարդ եմ ճանապարհներով անցած։ Հարգելի այգեզարցիներ, շատերը ինձ անձամբ ճանաչում են։ Հայրենասիրությունից խոսանք կներեք։ Շամպանում ադրբեջանցիներ չեն ապրում, այգեզարթում հայեր, որ շամպանի հողերը այսօր չորանում են։ Մենք այս օրդ ընկերության հետ ունեցել ենք քննարկումներ, ես ձեր ասածը կասկածի տակ իրավունք չունեմ դնելու։ Ամենայն անկեղծությամբ, ձեր մարդ տեսակը։ Ունեցել ենք քննարկումներ, խոսակցություններ, տերվեդիում, որ ծրագիր ունեք, ոչ թե ունեք, այլ նախատեսում եք կամ ծրագրում եք, կախանով կոչվածից ես ավելի հստակ չգիտեմ իր անունը, տենց է մեզ շատ հայտնի կախանովը, ընդեղից ջուր բերելու, ուրեմն հարգելի գինևեցիներ, մենք ունենք ջրի հնարավորություն, բերեն ես մարդիկ 10 լիտր տան իրանց օրինակի համար հանքին, 5 լիտր տան մեզ, ունենք հնարավորություն այգեզարթից գալու 200 լիտր 20 րոպե 0,24 գրամ, կներեք 23 գրամ 40 րոպե, ընտրությունը մերն է, ես ինքս այդտեղ հող օգտագործող եմ, ջր օգտագործող եմ, տարիներով աշխատել եմ այդտեղ, իրականությունը բոլորը գիտեմ, բոլորը, որ այգեզարթից ջուր չի գալի, հիմա գնացեք շորացեք, մեզ ձեռնտու տարբերակ է, օրինակ, մեր առաջարկը պահանջը, դրանք փախնող ջրեր են, նռեք սենց կոպիտ ասած, երկրի սահմանից դուրս են գալիս, մեր առաջարկը պահանջը, որ կազմակերպությունը ամենաառաջինը վերանայի կամ ամենաառաջին ծրագիրը կազմի կախանովից հետ փախնող ջրեր մեր երկրից, մեր երկրում պահելու համար։ Ինչու՞ չէ, նաև Դե թող աղբյուրները ասեն։ Մեզ աղբյուրները պետք չի, աղբյուրը մերն է։ Աղբյուրը մեր հողի մեջ է, իսկ այդ ջուրը մեր հողի դուրս է գալիս։ Ժողովուրդ, այդ աղբյուրը մեր հողի մեջն է, մերն է, բայց այդ ջուրը աշկը թարթում ես անցնում է Թուրքին, աշկը թարթում ես անցնում է ջուրը, մեզ պետք է այդ ջուրը պահել ստեղ։ Մեզ պետք չի մեր տեղինը ծակել, որ ընդերքի ջուրն են իշնի հասնի ակրշկի տեղ։ Ես կլսեմ պատասխան մոտավոր, եթե կարելի է։ Ձևակերպի հարցին դեպավելած սրահել եմ, ինչպես մենք ուշագրում նշել ենք, աշխատատեղերի 70% եւ ավելի լինելը դեկա համակերից, մոտ 30%։ Այն բնակիչին, որը 3 տարիներում գրանցված աշխարհի զույգ ունի։ Բայց 30%-ը մենք ֆիքսել ենք մոտավորապես։ Իրենք մասնակիցներ, որոնք մենք ներգրավել ենք դեր մասնակից դրսից,
Բայց մենք նաև ունենք առաջարկ ու նրագոտ հարցվել ենք բաց, որի արդյոք մենք քննարկել ենք, որ տեղի բնակիչներով ցանկանա դառնալ դեր մասնագիտական, իրան մասնագիտականով եւ այլ գործունեությամբ, ինչպես մեր մոտ աշխատելով ինքը աճի, դրան համապատասխան իր որակավորումը, մենք պատրաստ ենք նաև այդ բնակիչներն ընդունենք, գործունենք, իրանք գնան տվյալ մասնագիտությունը սովորեն արտերկրում կամ մեր տեղական ինստիտուտներում, որում որ առկա են, եւ հետ գան մեր մոտ աշխատեն ավելի բարձր աշխատավարձով։ Այսինքն հնարավորություն կա նաեւ 30%-ն նվազեցնել տեղի կրթվող երիտասարդության կամ մասնագետների կամ բնակիչների աշխատանքի։ Արսեն Սիմոնյան, Արարատի խաղաղագործների միություն։ Հարգանքներս պարոն Բակոյան, ես անձամբ ձեզ վստահում եմ, անկեղծ եթե ասենք, գործողել եք առաջնորդ, տեսել եմ, թե ինչ նվիրվածություն եք աշխատել։ Բայց այստեղ մի հատ խնդիր կա, Սևակ շատ լավ հարցեր բարձրացրեց ու հասկացանք, օրինակ, երբ որ ջրի վերաբերյալ հարցրեց ջրի աղբյուրը, փաստորեն կա ինչ-որ պայմանավորվածություն ջրի աղբյուրի վերաբերյալ, բայց չեն հրապարակել։ Կներեք, թույլ տվեք ավարտեմ հարցերի հերթականությունն ուղղակի։ Այդ հարցը ստեյության անպատասխան մնաց աղբյուրը։ Մյուս հարցը, որ թույլ տվեք մի վարքեր, չէ, սկզբից անպատասխան։ Մյուս հարցը նա էր, որ դուք ինքներդ նշեցիք, որ 85 թվականին դուք ձեր հիմք եք ընդունել 85 թվականի հետազոտությունը, ճիշտ եմ, չէ՞, հիշում թիվը, որ դուք նշեցիք։ Իսկ հարց եղել է, թե այդ հետազոտություններից հետո ինչի չի շահագործվել։ Գուցե այդտեղ ինչ-որ ծանր մետաղներ են եղել, հայտնաբերվել են եւ չեն շահագործվել։ Նման բանի վերաբերյալ եղել է, թե ոչ, այդ հարցին դուք չանդրադարձաք։ Ըստ էության, ճիշտ ասում եք, նախնական լսում է, բայց դուք եք տեսնում, թե այդ նախնական լսումները ինչպիսի ասենք մարդկանց մոտ մտահոգություններ են առաջացնում, դուք մի քիչ ավելի պատրաստված պիտի լինեիք այդ բոլոր հարցերի առաջ, որ չասեիք հետո, երբ որ արդեն որոշենք, որ անենք, նոր մնացած ամեն ինչը կդնենք իրավունքի մեջ։ Մյուս հարցը, որ Սևակը բարձրացրեց, դա վերահսկողական մեթոդները, թե ինչ վերահսկողություն իրականացրի, նորից պարոն Բակոյան, որ դուք ասում եք, մենք ունենք բան, մենք երկուսս էլ գիտենք, որ պետական վերահսկողությունը շատ դեպքերում թերանում է։ Տարբեր սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներով ինքներս խաղաղագործության ոլորտին են առնչվել, հասկանում ենք, թե ինչ շատ ոչ դրական հետևանքներ կարա ունենա, երբ որ թողենք միայն պետության, ասենք մեր հասարակական այսօր կառույցները դեռ այդքան չեն ուժեղացած, չեն ձևավորված, որ կարողանան ունենալ լծակներ, որ ազդեն, ասենք ինչ-որ արագ օպերատիվ ազդեն։ Մտահոգությունս հիմնականում նրանում է, որ հնարավոր է այստեղ շատ գեղեցիկ ներկայացվի, սակայն չի ներկայացնում լավ, ինչ վնաս եք դուք պատճառում, թե հեչ ընդհանրապես վնաս չեք պատճառում։ Այդ վնասի չափը դուք հաշվել եք ինչքանի է ձեր վնասի շարավիղը, քանի գյուղ է ներգրավվելու մեջը, դրա հաշվարկը մի հատ մեզ ներկայացրեք, մենք հասկանանք, օրինակ դուք ներկայացնում եք այսքան միլիոն ներդրում, այս ներդրումների հետևանքով գյուղատնտեսությունը ինչքան մինուս կունենա, գուցե ավելի լավ էր դրա փոխարեն այդ լոգիստիկ կենտրոն մենք կառուցեինք եւ ավելի զարգացնեինք գյուղատնտեսությունը եւ չունենայինք այնպես մի իրավիճակ, որ հեռահար ժամանակ մենք անգամ դեմոգրաֆիական խնդրի առաջ կանգնենք։ Գուցե նման խնդիր լինի։ Այդ հարցերի պատասխանը դուք արդեն պիտի ունենայիք, ստեղ մեզ ներկայացնեք։ Հարցերը տվել եմ։ Չէ, հարց եմ տվել։ Ներողություն, մեծ եղբայրը ամեն անգամ ամեն ինչին արձագանքում է։ Մենք չենք լավ, հասկացա, սխալ թողեք։ Հարց։ Ես Ձերոս ես մի խոսա։ Հաղայրում բարես եք գալի, չեմ ասվածը։ Հաղայրում բարես եք եստեր։ Բարես ուսպ են ապա։ Մենք իրար լսում իրանց ջուրը
Լսում եք պատասխանեն մեր գործընկերոջին։ Թողեք ուղղությունները հարց տան, պատասխանները ստանան, նոր ասեն։ Հիմա դրանք պատասխանեն։ Տեսեք, ի սկզբանե ես հայտնեցի ոչ մետաղային հանքավայր է, ձեր կարծիքը, ձեր համոզմունքը այն մասին, որ այդտեղ բազմամետաղներ կարող լինեն, բացառվում է 1985 թվականի լաբորատոր արդյունքի, որ ինքը Պորտլանդ ցեմենտի հումք է։ Այդ էս մասով։ Այնտեղ լրացուցիչ ուսումնասիրության կարիք չկա եւ օրենքներ չի պարտադրում հաստատված պաշարը լիազոր մարմնից տեղեկացել են, որ որպես հանքավայր կարելի է հայցել 64.3 հեկտար տարածք, որը որ ազատ է։ Ձեր հիշատակած է մեր մասով ծառայապետված է։ Ձեր մյուս հարցին ինչի չեն արել ես չեմ կարող պատասխանել, որովհետև մենք նոր ենք նախատեսում այսի գործունեություն, նոր ենք նախաձեռնել, նոր ենք եկել։ Մյուս հարցին թե ինչու ծրագիր չենք բերել եւ եկել ենք ձեզ ասում ենք ու թերի ենք ասում, կարծում եմ բոլորը բավարարված մնացին մեր հարց ու պատասխաններից, այնքանով ես բավարարված եմ մնացել։ Որպես վարչական ղեկավար չեմ զոհացրել։ Հանգիստ է, բայց վարչական ղեկավարը ինքը համայնքային ծառայող։ Որպես մի քիչ որպես համայնքային ծառայող մի քիչ համայնքի ղեկավարը։ Ես վար հարցնում եմ համայնքային ծառայող։ Բայց մի չեք սահմանափակում, թողեք որ մարդը պատասխանի։ Չեք սահմանափակում, դուք որպես դատապաշտ պահպանում։ Ես մասնի կարգին անում։ Վարչական ղեկավարը մի քիչ համեստ Եկեք իրար շրջանակը բարձրական Նամիկ գյուղը Լսում եք, խնդրում եմ, գիները բնակավայրի բնակիչներ, հարց առաջին։ Չէ, չի պատասխանել, չէ, չի պատասխանել, շրջանակը Քանի գյուղ Լսում եք, դե ժողովուրդ, եթե չթողենք խոսենք, ասեք թերի մնաց պատասխանը։